Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ 4-ին էլ նույն մեր պահանջը ներկայացրել են ու նույն ավանդակ պատասխաններ եմ ստացել։ Ասենք իմ վրթովմունքը ինչու՞ն է, եթե Տիկին Վարդապետյանը գիտեր, որ այսպես է լինելու, չեմ կարծում, որ չգիտեր։ Ասենք ինչի՞ է տվել, այդ եզրակացությունները ինչի՞ են տվել, որ մնա թղթի վրա, այսինքն թե մեզ փողոցից կտրեր, որ քանի տարի, քանի տարի, այսինքն եթե մենք ունենք 150 էջանոց ապացույց, ամեն օր այդ ապացույցը բերենք, այսենց թափահարենք, որովհետև ոչ մամուլի ասուլիսներն է ազդում, ոչ որ ձեզ ենք ասում, որ դուք հարցը բարձրացնեք, դուք ամեն ինչ խոստացաք առաջի հանդիպմանը, ամեն ինչ խոստացաք, բայց ոչ մի բան, քանի որ հիմա պետք է նիստիկն ամ եւ հազար անգամ լսել ենք իրար, անգամ էլ ես ասեմ, որ կարծես թե ժամանակ կա ձեր խնդիրներով զբաղվել, ու եթե չեմ սխալվում, նաեւ պատասխանի շրջանակներում եւս այդ նույն գաղափարախոսությունն է դրված այն հարցերը, հələ մի բան ավել այդ թվում դավանանքի ազատության իրավունքի հետ կապված եւ այլն, որը ներկայացվել է, ես ինքս այդ հարցերը բարձրացրել եմ։ Եթե կգա պահը եւ կտեսնենք որևէ բան արված չի, այդ ժամանակ մենք այո կարող ենք միասին նստել, մտածել, թե օրինակ այդ ինչու չարվեց, ոնց չարվեց եւ ինչ ձեւով չարվեց։ Իսկ դեզանից վստահ եղեք, ես ուղղակի չեմ կարող ներանալ։ Վստահ եղեք դրանում։ Չէ, ուղղակի ասենք սիրուն չհնչեց, որ դուք ասեցիք ես ամեն ինչ ուզում եմ անել, որնա այդ ամեն ինչի արածը մենք չենք տեսնում։ Ուղղակի ես ուզում եմ մի հատ նայեմ, առաջ ընթացենք։ Դա ինչ էր գրած, մենք ինչ ձեզ ասել ենք, այդ նույնությամբ դուք փոխանցել եք դատախազը։ Իսկ Տիկին Վարդապետյանը ինքը լավ գիտեր, ինքն անձամբ ուսումնասիրել մեր այս 5 գործերը, ու ինքն ասել ազգային ժողովուրդ ամեն տեղ Եվրոպայում է, որ այս գործերը, բայց ինչ եղավ։ Մենք ասում ենք, դուք ինչ որ ունեք գլխավոր դատախազությունը կամ այլ իրավագերատեսչություններին ասելու, կարող եք իրենց ասել։ Մեր մասով ես նորից եմ ասում, ոչ մի բան արված չի։ Մեր իրավունքները ոտնահարում են։ Որևէ բան արված չի, ուղղակի գրավոր հիմնավոր ներկայացրեք, թե ինչու ոչ մի բան արված չի։ Մենք կփորձենք ձեզ էլ ցույց տալ, որ հակառակը անում ենք հələ մի հատ էլ մարդկային, եւ փորձում ենք ավելին ասեմ, նույնիսկ բանավոր ուղղակի հաղորդակցության շրջանակներում մարդկանց հետ ուղղակի բանավոր խոսելով հասկացնել, որ օրինակ այսինչ այսպես ավելի ճիշտ կլինի, մյուսը այնպես։ Այսինքն չհասկացա, այսօր որ իմ տղուն սպանեն 13 տարի ա դառնում, հələ մի հատ էլ ուստուկ կայով կամ ինչով բանով մի հատ էլ առանձին բանավոր, ոչ պարտավոր են, որ վերեն են գնդեր բոլորը մի մարդու նման, եթե աթոռը զբաղեցրի, եթե աթոռը, ուրեմն պարտավոր են զինվորի գործը բացահայտեն հենց առաջինը։ Կներեք, բայց հիմա ինձ հետ այնպես եք խոսում, կարծես թե ես եմ այդ բոլորն են մեղավոր այսօր, ով գալիս է հաջորդը, գալիս է հաջորդը, ով պետք է պատասխան տա վերջը վերջով։ Ես ծեր ցավը շատ խաչում եմ, բայց նաև մեզ բոլորը հասկացանքելի բոլորը գլուխները կախ գնում են, իրանք պարտավոր են, բոլորը պարտավոր են այս հարցերին լուծում տան, իրանք իրավա հաջորդ են, նախկինները խոսել են հավաքված, նախկինները, եթե իրանք պաշտոնները ստացել են այսօր վերեն ընկել այդ աթոռների վրա, ուրեմն պարտավոր են իրանք, այդ նախկիններն ա նրանց, նախկիններն ա այս հարցերին լուծում տան, տարիներ շարունակ կանգնած պայքարում են, պատասխանած են, որ Ղարաբաղ քանդված, Ղարաբաղը քանդվեց, անից քանդվեր, որ ես իմանայի այդ Ղարաբաղը 17 տարի առաջ դի քանդվեր, որ իմ երեխեն չմեռներ, որ իմ երեխու կյանքը չխլեին, իմ երեխեն իրանց կեղտերն ա տեսել, որ իմ երեխու կյանքը խլեցին այսօր Ղարաբաղ զինվորներին տարան, ոչո Ղարաբաղը գլուխները կերան, այսօր էլ հայտարարում են, որ Ղարաբաղը Ադրբեջան ա, այսօր էլ հայտարարում են, որ Ղարաբաղ չկա, Ղարաբաղը Հայաստանին է չի եղել, բայց իմ երեխուն ուր է տարել Ղարաբաղ, չի տարել, քանդախի երեխու կյանքը խլել, մեռակ դիմումներ գրելով նորմալ պատասխանել չեն տալիս, ընդհանրապես պատասխան չեն տալիս, ո՞վ է պատասխան տալու, ո՞ր օրենքով է տալել մեր երեխեքի Ղարաբաղ, ո՞ր օրենքով, ինչի իրացման ենք պայ, որ մեր երեխեքի կյանքը խլել, Ադրբեջան ոնց որ իրանք են ասում, Ադրբեջանի մասն է, Եվրոպանի մասին, Ամերիկան ընդունում է, Հայաստանը ընդունում է, որ Ղարաբաղը Ադրբեջանի մասն է, բայց մեր երեխու Ադրբեջան են տարել են մեր դեմ կռվի։ Եթե այսօրվա օրը Ղարաբաղի մեջը նորմալ հրամանատար լիներ, նորմալ բանակ լիներ, այսօր որը այսքան ժողովուրդը փողոցները չէին թափարի, ծախված ժողովուրդ էին, ամեն մի կոպեկ համար իրանք իրաց այրունը ծախեցին, մեր երեխեք այսօր երաբլորում պարկած են, մի օր չփահեցին Ղարաբաղը, մի օր, բայց քան երեխեքի կյանքը
13 տարի առաջ ասել են, որ նարկոտիկի գործ են անում։ Նարկոտիկի գործ են անում։ Այս ժամանակ, որ այդ գործերը բացահայտվեր, այսօր, որ համ Ղարաբաղ կեղներ, համ բանակ